2019 թվականից ի վեր միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչները չեն այցելել Արցախ, այս մասին այսօր ասել է Արցախի արտաքին գործերի նախարար Դավիթ Բաբայանը։ Նրա խոսքով նախ պատճառը համավարակն ու պատերազմն էին, իսկ հիմա Ադրբեջանն է խոչընդոտում նման այցերին։ Բաբայանը նշել է, որ անկախ դրանից Արցախի նախագահ հանդիպել է ԵԱՀԿ Մինսկի խմբի ռուս համանախագահի հետ, ինչպես նաև իրենք սպասում են համանախագահների տարածաշրջանայցին։ Բաբայանը նաև նշել է, որ Արցախյան կողմը երկու հիմնական հարց է առաջ քաշում՝ կարգավիճակ և սահմաններ։ Նրա խոսքով հիմա սահման չկա, շփման գիծ է, և միայն այդ խնդիրների լուծումից հետո հնարավոր կլինի անդրադառնալ փախստականների հնարավոր վերադարձի հարցին։ ՀԱՊ քաղաքական խաղաղապահ ուժերի բոլոր ստորաբաժանումները, այդ թվում նաև հայկական ուժերը, դուրս են բերվել Ղազախստանից։ Երկրի արտաքին գործերի նախարարությունից հայտարարել են, որ ՀԱՊ քառակելությունն իրականացվել է բարձր մասնագիտական մակարդակով։ Շարունակվում է Ֆրանսիայի և Ադրբեջանի դիվանագետների միջև հերրակա բանավեճը Ֆրանսիայի նախագահի թեկնածուի Արցախ այցելության վերաբերյալ։ Ֆրանսիայի արտաքին գործերի նախարար Ժան-Իվ Լդրիանը հայտարարել է, որ Ադրբեջանի նախագահի հայտարարությունները ձևով և բովանդակությամբ անընդունելի են։ Բաքվի ԱԳՆ-ի խոսնակն էլ հայտարարել է, թե ֆրանսիական դիվանագիտության ղեկավարը դիվանագետին ոչ վայել հայտարարություն է արել։ Հայաստանի խորհրդարանում այսօր ընտրել են կենտրոնական բանկի նախագահի տեղակալիք, քաղաքացիական պայմանագիր համբակցության կողմից առաջադրված Հովհաննես Խաչատրյանը ստացել է 65 կողմ, 5 դեմ ձայն և ընտրվել է այդ պաշտոնում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ Արամ Մեյմարյանը նշանակվել է շրջակա միջավայրի նախարարի տեղակալ։ Առողջապահության նախարարի տեղակալ Լենան Անուշյանն այսօր ազգային ժողովում հայտնել է, որ Հայաստանում վերջին օրերին նկատվում է կորոնավիրուսային հիվանդության նոր դեպքերի թվի մեծ արագության աճ։ Նա դրանով հիմնավորել է շաբաթօրվային ուժի մեջ մտնող նոր սահմանապակումները, որոնց համաձայն հանրային սննդի և ժամանցի վայրեր հնարավոր կլինի այցելել միայն պատվաստված լինելու դեպքում որոշ բացառություններով։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունն ահազանգում է, որ անցած շաբաթ կորոնավիրուսով վարակման դեպքերը 20%-ով ավելի շատ են եղել, քան դրա նախորդող շաբաթվա ընթացքում։ Արձանագրվել է վարակման 18 միլիոն նոր դեպք և 45,000 մահ վարակվածների շրջանում։ Վրաստանում էլ վարակումների թվի նոր հակառեկորդ կա, մեկ օրում հարևան երկրում կորոնավիրուս է ախտորոշվել 8,728 մարդու մոտ, մահացել է 43 վարակակիր։ Թուրքիայի նախագահի խոսնակը հայտարարել է, որ Թուրքիան պատրաստ է հարթակ տրամադրել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի և նրա ուկրաինացի գործընկեր Վլադիմիր Զելենսկիի միջև բանակցությունների համար։ Մոսկվայի ժամանել Իրանի նախագահ Էբրահիմ Ռայսին, այսօր նախատեսված է նրա հանդիպումը Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ, քննարկվելու են տնտեսական, քաղաքական և մշակութային հարցեր։ Մինչ այդ մեկնարկը Ռայսին հայտարարել է, որ երկու պետությունների համագործակցությունը կարող է դրական ազդել տարածաշրջանում անվտանգության մակարդակի վրա։